Հետաքրքիր սառեցնող highlighter stick եմ ձեռք բերել, այսպիսի նորություն Faberlic ֆիրմայից։ Այն շատ է այն դուր եկել, արտիկուլն է 6949, երանգը արևային զեփյուռ։ Ուրեմն, մի փոքր պատմեմ սրա մասին։ Սա արևի և թարմության հպումն է։ Մաշկին հաղորդում է բնական փայլ, ոգեշնչված ամառային քամուց և արևի նուրբ ճառագայթներից, ստեղծում է նուրբ և ազնիվ փայլ, ընդգծելով հենց բնական գեղեցկությունը, թողնում է ամենաբարձր ծածկույթը և միաձուլվում մաշկի հետ, դեմքին հաղորդելով խնամված տեսք, մանրագույն սաթափը մաշկին հաղորդում է ուրեմն նուրբ և բնական փայլ։ Իմ դեմքը հիմա դիմահարդարված չէ, բնական տեսք է, ընդամենը փայլն եմ օգտագործել և մենք միասին կտեսնենք, թե բնական մաշկի դեմքի վրա այն ինչպես է իր տեսքը արտահայտում։ Մանրագույն սաթափը մաշկին հաղորդում է նուրբ և բնական փայլ, սահող ուրեմն գելային հյուսվածքը հեշտությամբ ստեղծում է, ստվերագծում է և հիանալի շերտավորում, կարող է օգտագործել ոչ միայն դեմքի, այլև լանջաբացվածքի համար, կիրառելիս հենց ստեղծում է սառեցնող ազդեցություն, հաճելիորեն թարմացնելով մաշկը, օսոլ է, սահմանափակ քանակությամբ հավաքածու է, նման է հենց արձակուրդի, ինչպես նշվում է, Իտալիայի շքեղ հանգստավայրում այն համատեղում է ոսկե ավազի և մայրամուտի արևի երանգները, ալիքները, շողերը և բնականաբար ծովի սառնությունը, ինչը շատ եմ ես կարևորում, մի քանի հպումով և դուք կրկին արձակուրդում եք։ Ահա։ Կիրառեք դեմքին անհրաժեշտ հատվածներից, ստվերագծեք մատների բարձիկներով, վրձնով կամ սպունգով, ավելի վառ արդյունքի համար արտադրանքը կարող է շերտավորվել։ Ահա, հիմա ինքը այսպիսին է, ստիքի նման, ինչպես դուք տեսնում եք։ Հիմա եկեք օգտագործենք։ Ահա, ինչպես ենք օգտագործում։ Իրականում այս մանրիկները, փայլերը լավ չի երևում վիդեոյով, բայց փորձենք հիմա տարբերությունը։ Մեր highlighter-ը օգտագործելու ենք այս հատվածների համար։ Ահա, նայեք ինչքան նուրբ է այն։ Եվ այս հատվածի համար իրականում այն ավելի լավ է իր տեսքը, քան վիդեոյով, բայց մոտավորապես պես անեմ, որ լավ տեսնեք։ Ահա, էլ անենք highlight-ը։ Ահա, դուք տեսնում եք, թե այն իր տեսքը ոնց է բնական պահում։ Դա շատ լավ է, որ արտահայտիչ չի։ Իրականում ավելի գեղեցիկ է երևում։ Ահա։ Մատերով այսպես տարածենք։ Ահա։ Չգիտեմ ինչքանով կերևա։ Ահա, այսպես ավելի լավ երևում է։ Ինքը շատ լավ բարակ ու այսպես հետաքրքիր սառեցնող ազդեցություն կարծես թողնի։ Բայց բնական տեսքով ինձ այն ավելի է դուր գալի, քան այսպես վիդեոյի մեջ։ Մի խոսքով լինքը տեղադրել եմ նկարագրության բաժնում։ Ահա, պաշտպանիչ այսպիսի գլխեկ ունի, որ մուտք գործեք, ձեռք բերեք ձեր համար այսպիսի ապրանքատեսականիներ։ Իզու չմոռանաս բաժանորդագրվել իմ ալիքին և տարածել վիդեոն, որպեսզի հետագայում քեզ համար գտնես հետաքրքիր և յուրօրինակ տարբերակներ և օգտագործես։ Կսպասեմ ձեր հավանումներին։